մինչեւ վաղ առավոտյան ժամեր զինամթերքը կշարունակեր տակավին հարվածել եւ մղձավանջային մթնոլորտ տարածել, մինչեւ որ սուրիական բանակը հաջողեցաւ նվաճումներ արձանագրել երեք շրջաններու բարաքային, այսինքն ուր որ քրդական ուժերը կային, այսինքն սուրիական դեմոկրատական ուժերը, Աշրաֆիեն, Շեխ Մақսուդը եւ Բենիզեդը։ Արդեն գիշերվա ժամերուն Աշրաֆիայի շրջանը որոշ չափով հստակ էր պատկերը։ Կմնար հիմնականը Շեխ Մақսուդը, որովհետև կարծեք թե ամենադժվար վայրն էր, որովհետև բարձունքի վրա է։ Մինչև առավոտ ծանր զինամթերքը շարունակեց հարվածել եւ սուրիական բանակը հաջողեցավ մտնել Շեխ Մақսուդի շրջան։ Հայերու բարաքային նյութական վնասներ են տեղի ունեցածները, սահմանվեցավ միան բնակարաններու կարգ մը վնասներով։ Ենթադրվի, որ մինչև կիրակի արդեն կվերաբացվին եւ պետական եւ կրթական հաստատությունները եւ կյանքը իր բնականոն հունին կվերադառնա։